Ասենք Փառք Հիսուսին, քուրեր եղբայրներ, թող Տիրոջ անունը փառավորվի սիրելիներ, այս մեծ հնարավորության համար, որ Աստված մեզ տալիս է։ Ես հիշում եմ, վերջի անգամ մոտավորապես ձեզ մոտ եղել եմ 9 տարի առաջ, եւ մեր եկեղեցու կողմից բոլոր քուր եղբայրներին Քրիստոսով ջերմ բարևներ ենք բերել։ Տեր օրհնի բոլորին, Տեր օրհնի։ Սիրելիներ, Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ Տեր Հիսուսը խոսում էր երանելի ողորմածներին, երանելի հեզերին, եւ բոլորիս սրտի մեջ ուրախություն է գալի եւ ամեն մեկս փափագում ենք, որ այդ երանելիության մեջ լինենք, Աստծո խոսքը կատարելու։ Եվ հետո շարունակության մեջ ասում է, եթե մեկը ձեզ կհալածի իմ անվան համար, ուրախացեք ու ցնծացեք եւ շատ ժամանակ տեսնում ենք այդ հալածանքի դժվարության մեջ ոչ ամեն անգամ այդ ուրախություն ու ցնծությունը լինում։ Եվ շարունակության մեջ ասում է դուք եք այս երկրի աղը, եթե դուք ձեր համը կորցնեք մարդկանց ոտքերի տակ կընկնեք, դուք եք լույսը, որ բոլորին պիտի լույս տաք։ Եվ շարունակության մեջ ասում է քաղաքի վրայով, ասում է քաղաքը, երբ որ անում են դնում են լեռան վրա, որ բոլորի կողմից նկատելի լինի։ Սիրելի քուրեր եղբայրներ, այսօր Աստված ուզում է, որ մենք աղ լինենք, որ մենք լույս լինենք, որ մենք քաղաք լինենք լեռան վրա եւ բոլորի ուշադրությունը ոնց պատտվեն այդ քաղաքին են նայում, ինչով է զբաղված այդ քաղաքը։ Եվ քուրեր եղբայրներ, այդ բոլոր բաները, որ Տեր Հիսուսը ասել է մեզ դրա մեջ լինելու համար, ես կուզեմ, որ աղոթքի վերաբերյալ խոսենք, ինչքան այսօր իմ ու քո աղոթքը Տիրոջ առաջ։ Ինչքանով ենք մենք ամեն օր փափագում Տիրոջ ներկայությունը։ Գիտեք ինչ, մեր կյանքի մեջ տարբեր դժվարություններ, խնդիրներ ա լինում, բայց աղոթքը այդ բոլոր հարցերը լուծում է։ Ես հավատում եմ, երբ որ անկախ ամեն ինչից դու աղոթքի կյանք ունես, աղոթքի եկած ես որևիցե միտեղ, Աստված սկսում է քո արդեն խնդիրները, հարցերը լուծելը։ Երբ որ մենք Լիպեցկից դուրս էին գալի, ես մոտավորապես 2 օր առաջ իմ հաշվարկը այնպիսին էր, որ ամեն ինչ անել, որ Կիրակի օրը հավաքույթների գայի մասնակցեի։ Բայց երբ որ ճանապարհին մի դժվարություն եղավ, անսարկություն եղավ, ամբողջ գիշեր այդ անսարկությունը վերացրեցինք, նորից մի քանի 100 կիլոմետր ավմադողերներ պատի մեքենայի, նորից մեկ եղավ եւ քայլ առ քայլ գնալով այդ ժամերը կորցնելով ես հասկանում էի, որ ես չեմ լինելու ժողովներին մասնակցելու։ Եկանք մի քիչ այնտեղ դժվարություն, մի քիչ ժամանակը սպասել եւ առավոտյան մոտավորապես արդեն 7 անցեր նոր անցանք տարածքը, բայց համարյա սուտ կաուկես քնել չի եղել, 2 մեքենայով ենք, ընդհանրապես ես ասեմ անգամ հույսը չունեի, բայց իմ սրտի մեջ ասում է Տեր, ես մի բան էի որոշել, բայց լրիվ ուրիշ վիճակ դուրս եկավ։ Երբ որ եկա տուն, արդեն ժամ 9-ից տուն եմ մտել, եղբայրներից զանգ եղավ, որ ասի եղբայրներին տեղյակ պահեմ, այն մտադրությամբ, որ ես մտադրություն չունեի ընդհանրապես, ինձ նայելով ես պիտի չլինեի, բայց եղբայրներին ասին արի։ Մի հատ խնդիր ունեի, ասի այս խնդիրը որ լուծվի, անպայման գալու եմ։ Տեր օրհնի եղբայրներին այդ խնդիրը լուծեցին մեքենայի հետ կապված եւ այսօր այստեղ ենք։ Սիրելիներ, գիտեք ինչ, երբ որ դու Աստծո կամքն ես փնտրում, չնայելով այդ բոլոր քո դժվարությունները, արգելքները, այդ ամեն ինչ Աստված արդեն այդ ամեն ինչը տեսել էր եւ ինքը որոշել էր քո աղոթքի պատասխանը։ Եվ լինում է շատ ժամանակ դեռ չեկած այդ ամեն ինչը մենք մեր ձեռքերը բարձրացնում ենք եւ հանձնվում ենք, նայելով մեր վիճակներին, նայելով մեր կարողությանը, բայց չենք վստահում Աստծուն։ Քուրեր եղբայրներ, Դանիելին բոլորս ճանաչում ենք եւ գիտենք Դանիելի կյանքը Աստվածաշունչը ներկայացնում է, որ Դանիելը աղոթքի մարդ էր եւ թագավորի առաջ շնորհ գտած էր եւ նախարարներից կարծես երևելին էր ինքը։ Եվ 6-րդ գլխի մեջ նկարագրում է, որ ասում է, երբ որ այն մնացածը նախանձով լեցված էին Դանիելի նկատմամբ, որովհետև թագավորը պատիվ էր տալի, Աստծո կամքով ապրող մարդ էր այս մարդը։ Այս մարդը աղոթքի կյանք ուներ։ Այս մարդուն իր հարցերը բոլոր աղոթքի միջոցով էր լուծում։ Եվ մտածեցին, որ Դանիելին ինչպիսի չարություն անեն, որ թագավորի առաջ բերեն, որ թագավորը Դանիելի հարցերը լուծի։ Եվ զննելով, քննելով տեսան, որ Դանիելը հավատարիմ էր եւ եկան մի մտքի, դա գրված է 6-րդ գլուխ 4-րդ համարից կարդամ։ Հրամանատարներն ու կուսակալները թագավորության գործերուն մեջ Դանիելի դեմ գանգատվելու պատճառը գտնել կճանային, բայց անոնք բնավ
պատճառ կամ չարություն մը չգտան։ Այսօր հակառակորդը ամեն ինչ անում է, որ այն բարի վարքը Տիրոջը Քրիստոսի շնորհքով մեր կյանքի մեջ լինի, որ այդ վարքը խափանվի։ Եվ գրված է, որ ինչ ասում, տեսեք ասում է կջանային, այսինքն իրանց ամբողջ հասկացողությունը, իրանց ամբողջ կարողությունը, իր ամբողջ ուժը, ամբողջը ներդրել էր, որ Դանիելին գցի հավատքից, որ Դանիելին բաժանի Աստծուց։ Եվ եկան մի եզրակացության, եւ տեսան, որ Դանիելը ամեն բանի մեջ հավատարիմ էր։ Գրված է, որովհետեւ անիկա հավատարիմ էր, ու անոր վրա բան մահանցան կամ չարություն մը չգտան։ Դեման այք տեսեք ինչ խորհուրդ արեցին։ Ուստի մարդիկ ասին, մենք այս Դանիելի դեմ ամենևին գանգատվելու պատճառ պիտի չգտնենք, մինչև որ անոր Աստծո օրենքին կապված մի բան գտնենք։ Այսինքն մի բան, որը Դանիելին արգելք էր լինելու, որ Աստծո խոսքով ապրի։ Եվ իրանք որոշեցին գնացին թագավորի մոտ, ասին թագավոր ապրած կենա։ Սես այսպիսի բան կա։ Բեր հրովարտակ անի ստորագրիչ, որ ժողովուրդը 30 օր ոչ մեկը ոչ մեկից որից են բան չխնդրի։ Այդ մարդիկ տեսել են Դանիելի կյանքը, տեսել են, որ Դանիելը ինքը ամեն օր այդ աղոթքն ուներ։ Իրանք տեսան, որ այդ արգելքը երբ որ դուրս գա, Դանիելը չի աղոթի։ Սիրելի քուրեր եղբայրներ, երբ որ մտածենք, որ այդպիսի հրովարտակ դուրս կգա օրերից մի օր, որ կարգելի մեզ Աստծուն երկրպագելը, որ կարգելի մեզ աղոթք անելը, հետաքրքիր է մենք ինչպես կվարվենք։ Միգուցե կվարվենք դե պետք չի որ մեկը տեսնի ինձ աղոթք անելուց իմ սովորության մեջ եւ ոնց որ ես ունեմ, այլ ես կալամ ուղակի մտքիս մեջ աղոթեմ եւ վերջ։ Բայց Դանիելը այդպես չարավ։ Գրված է, երբ որ Դանիելը լսեց այդ բոլոր ամենի մասին, ինքը ինչ արավ, առաջինը գնաց տուն, որտեղ իր սովորության համաձայն օրը 3 անգամ գոհության աղոթք կմատուցաներ Տիրոջը։ Այսօր ինչ է մեր սովորությունը, ամեն օր ունենք այդպիսի սովորություն թե չէ։ Եվ գրված է գոհության աղոթք կմատուցաներ 10-րդ համարն է ասում։ Փաստացի որ նայենք Դանիելի մահվան վճիռ ներկայացված։ Բայց Դանիելը գնալով աղոթք էր անում իր պատուհանները բացելով Երուսաղեմ գոհության աղոթք էր անում եւ իր ասում էր Տեր շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ անգամ ես հրովարտակի համար, որ իմ մահվան վճիռը բայց սա բան չի փոխել իմ մեջ։ Ես նորից աղոթք պիտի անեմ։ Շնորհակալ եմ այդ նեղություն տվողների համար, շնորհակալ եմ իմ կյանքի դժվարությունների համար։ Ամեն բանի մեջ ես մարդը գոհանում էր։ Բայց երբ որ թագավորին ասին, որ Դանիելը նորից աղոթք արեց, թագավորի սիրտը տրտմաց։ Եվ երբ որ տարան առույցների գուբի մեջ 16-րդ համարը սիրելիներ տեսեք թագավորը ինչ ասում։ Այն ժամանակ թագավորը հրամայեց, որ Դանիելին բերեն եւ Զանիկա առույցների գուբը նետեն։ Թագավորը Դանիելին խոսեցավ եւ ասեց. Քո Աստվածդ, որ դու անդադար կպաշտես, անիկա քեզ պիտի պահի։ Կարծես Աստված թագավորի բերանով Դանիելին առյուծների գուբի մոտ որ էսա պիտի գցեն եւ Դանիելի կյանքը պիտի սպառվեր, դադարեր, ասում է քո Աստվածդ որ դու անդադար կպաշտես։ Քուրեր եղբայրներ, մենք ամեն մեկս մեզ հարց տանք, ում ենք այսօր մեր ժամանակը անդադար տրամադրում։ Դանիելը թագավորը տեսել էր Դանիելի կյանքի մեջ, որ ինքը անընդհատ Աստծուն պաշտում էր, անընդհատ երկրպագության մեջ էր, այս մարդը իր աղոթքի կյանք ուներ եւ այդ շնորհք եկել էր այս մարդու վրա եւ հաջողություն էր գտնում։ Դանիելը գիտեր, որ իր ազորության աղբյուրը ինքը չի։ Դանիելը գիտեր, որ այդ շնորհք տվողը Իրանից չի։ Դանիելը գտել էր մեկին այն աղբյուրը կյանքի, որ այդ ամեն ինչ իրան լեցնում էր։ Եվ Դանիելին ոչ մի բան Ենքոմ չպահեց, նա մեծ ուրախությամբ էր գնում, ես այդպես եմ մտածում, սիրելիներ։ Նայեք մի օրինակ ասեմ Ելից գրքի 5-րդ գլուխ 6-րդ համար։ Երբ որ Մովսեսը գնաց Փարավոնի մոտ, Փարավոնին ասավ, ժողովրդին թող որ գնանք 3 օրվա ճանապարհ եւ Աստծուն պաշտենք։ Դրանից հետո Փարավոնը կանչեց իր հարուրապետերին, ասավ, այս մարդիկ, որ այդ աղյուսները սարքում են հարդը դուք եք հավաքում։ Ասեցին այո։ Ասավ, ուրեմն այսօրվանից հետո իրանք պիտի այդքան հարդը հավաքեն եւ նույն քանակությամբ, որ այդ աղյուսները իրանք սարքում են, այդ նույն քանակությամբ պիտի պահանջվեն, որպիսի ժամանակ չունենան, ասեն գնանք Աստծուն երկրպագություն անենք։ Բան չի փոխվել։
Ճիշտ է եղել է քանի հազար տարի առաջ, բայց սատանայի խորհուրդը չի փոխվել։ Այս նույն բանը այսօր սատանան մեր կյանքի մեջ ամեն ինչ անում է, որ քեզ Տիրոջ երեսից գցի։ Ամեն ինչ անում է, որ քո պաշտամունքը խափանվի, քո աղոթքը խափանվի, ամեն ինչ անում է, որ դու բավարարվես այս 2 ժամում գնացի, խոսքը լսեցի, աղոթք արեցի եւ վերջ բավական չի քուրեր եղբայրներ։ Ես այսպես եմ սովորել, որ ամեն դժվարի վիճակների ժամանակներ, որ եղբայրները երբ որ սովորացնում են, հորդորում են առաջի բաներից մեկը, հարց են տալի, ասում են, աղոթքի կյանք ունես, թե չունես։ Մտածում ես, ասում ես, իմ խնդրեմը մեկ ուրիշ է, բայց եղբայրն ասում աղոթքի կյանք ունես, թե չունես։ Աստծո խոսքը կարդալու ժամանակ տրամադրում ես, թե չես տրամադրում։ Որովհետև այդ բոլոր բաները սրանցից է գալի քուրեր եղբայրներ։ Եվ մենք տեսանք, որ Դանիելը Աստծուն հավատարիմ մնաց եւ Աստված էլ Դանիելին պահեց։ Ես կուզեմ նաեւ միտեղ հիշեցնեմ Գործ Կարաքելոցի մեջ սիրելիներ 4-րդ գլուխ 23 համարը։ Սա առաջի եկեղեցու ժողովն էր, որ եկեղեցին աղոթք էր անում։ Գիտեք ինչի մասին էր աղոթք անում։ Այնտեղ գրված չի, որ ժողովուրդը աղոթք էր անում, որ իրանց կամքը կատարվեր, ժողովուրդը աղոթք էր անում, որ այս մեկը լավ լիներ, գործերի հաջողություն լիներ, այլ ժողովուրդը աղոթք էր անում, ասում են, ով Աստված։ Դու տեսնում ես այս բոլոր հալածողներին, բայց մեզ ուժ ու կարողություն տու, որ համարձակ կարողանանք քո խոսքը վկայել։ Այսօր իշխաններս ենք այդպիսի աղոթք անում, ոչ թե մեր կամքը, այլ Տեր քո կամքը լինի։ Եվ գրված է, որ Աստված այդ վայրը լցրեց, բոլորը Սուրբ Հոգով լցվեցան, եւ շարունակության մեջ գրված է, եւ ամենքը մեկ սիրտ, մեկ միաբան էին։ Որն է սրա մեկ սիրտ միաբանի պատճառը։ Աղոթք անել Աստծո կամքով։ Քուրեր եղբայրներ, եթե մենք ուզում ենք հաջողակ լինել հոգևոր կյանքի մեջ, ընդհանրապես, եթե աղոթքը դադարել է, ուրեմն պատերազմը թանձնվել է։ Բայց Աստված ուզում է, որ ինչ վիճակի մեջ էլ որ այսօր կաս, որ հայտնվել ես, կարող է դժվարություններ են, նեղել են, հիվանդություններ, պրոբլեմա, ասում է, պլպլացող պատրուկը պիտի չմարե։ Միգուցե սոհասեղանը քանդված է, ես չգիտեմ, միգուցե ընդհանրապես չկա, միգուցե նորոգության կարիք ունի։ Այսօր հակառակորդը ամեն ինչ անում է, որ քո երկրպագությունը խափանի։ Այնքան զբաղմունքը տա գիշեր, ցերեկ, որ մենք ժամանակ չունենք անգամ մեր հոգիների փրկության համար, որ Քրիստոսը իր կյանքը դրեց։ Եվ Հռոմեացիների մեջ 12-րդ գլխի մեջ ասում է, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք։ Այսօր քուրեր եղբայրներ, մի բան շատ նկատելի է։ Մենք մեր անձերի, մեր ընտանիքի անդամների, մեր երեխաների համար այս աշխարհի մեջ ինչ-որ մի իրավիճակների հասնեն, ծնողը իր ամբողջ կարողությունը, ունեցվածքը, առողջությունը դնում է, որ երեխային հասցնի իր նպատակին։ Ուսման կտա, որ հասցնի իր նպատակին։ Այսօր մենք էլ մեր ներսում որոշումներ խորհուրդներ ենք, որ մենք կյանքի մեջ հասնենք ինչ-որ մի բաների եւ բոլորս էլ վկայում ենք, որ ամեն ինչ անում ենք մենք հասնելու։ Անկամ մեր առողջությունն ենք վատնում, որ հասնենք։ Բայց ես ասում եմ, հարցն ամեն մեկիս։ Մենք Աստծուն երկրպագելու մեջ ինչքան ենք ջանք անում, որ ամեն ժամանակ իր երեսը փնտրենք։ Սիրելիներ, Աստված մեզ կանչել է սրբության եւ Քրիստոսը եկավ իր կյանքը դնելով, որ մենք հավիտենական կյանք ունենանք։ Այդ փրկությունը մեզ տալով, այսօր ես ինչպես եմ վարվում այդ փրկության մեջ։ Անհոգությամբ վատնել եմ այդ ամեն ինչը եւ համոզվելով ինքս համոզելով, որ ես փրկված եմ։ Գիտեք, Հիսուսը ասում է, նրանք են ինձ սիրողներ, ով իմ խոսքը սպասում են, շատ պարզ է։ Այսինքն Քրիստոսի խոսքով ապրող մարդը, թեկուզ պակասություն ունենա, բայց Աստված տենում է նրա դրդապատճառը, նրա ջանքը, որ ինքը ամեն ինչ անում է, որ հաճեսնի իրան, ասում է, նրանք են իրան ինձ սիրողները։ Եվ մի օրինակ էլ ասեմ սիրներ, Գործ Կարաքելոց 10-րդ գլուխ, բոլորի շատ հայտնի Կորնելիոսի մասին։ Ինքը հեթանոս էր, բայց տեսեք Աստված իր մասին ինչ վկայություն է տրված գրած է։ Երբ որ ասում է Կորնելիոսը աղոթքի մեջ էր, բայց դրանից առաջ ասում է, որ նկարագրում է իրան, ասում է Աստվածավախ, բարեպաշտ անձնավորություն էր Կորնելիոսը։ Ես մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, Տերը որ այսօր նայում է, ինչ վկայություն է տալի, ինչպիսին է տեսնում ինձ իր առջև։ Կորնելիոսին որպես հեթանոս տեսնում էր Աստվածավախ, բարեպաշտ անձնավորություն, բարեպաշտ, որը նշանակում է ճշմարիտ երկրպագություն անող։ Եվ
աղոթքի ժամանակ հրեշտակը գալիս է ասում է Կորնելիոսը շփատվում է, ասում է մի վախեցիր, քո աղոթքներդ եւ ողորմություններդ Տիրոջը հայտնի եղան։ Քուրեր եղբայրներ, այսօր մեր ինչն է Տիրոջը հայտնի լինում։ Եվ Աստված իր աշակերտին ուղարկեց, որպեսզի այն ավետարանի լույսը բերի Կորնելիոսի ընտանիքի մեջ։ Հիսուսն ասում է, աղը դուք եք, այսօր ինչքանով են կարողանում մենք այդ աղ լինելը պահպանել, ինչքանով են կարողանում այդ լույս լինելը, այդ լույսը տարածել, ինչքանով ենք աղոթք անում, ասենք Տեր, դու էլ մեզ դու ես համարձակությունը, որ մենք կարողանանք այդ ավետարանի բարի լուրը տարածողներ լինել։ Չէ՞ որ մենք էլ այդ լուր տարածողների վկաներն ենք, որ մեկի միջոցով այդ խոսքը մեզ հասել է սիրելիներ։ Բերեք աղոթքի մեջ չթուլանանք։ Աղոթքը մեր հիմնական զենքերից մեկն է, որ չորս բոլորը ամեն ինչը կքանդվի, ամեն ինչը կասի, որ հույս չկա, բայց երբ որ մարդը աստվածպաշտության կյանք ապրում, աղոթք ունի իր կյանքի մեջ, իր Տիրոջը սիրելով, ամեն անգամ առանձնանալով, չնայելով հրամաններին, չնայելով հրովարտակները, չնայելով հիվանդություն, դժվարություն, գալով Տիրոջ առաջ հանձնվելով, ոնց կա, Տեր, ես էլ ուժ չունեմ, Տեր, ես քո կարիքն ունեմ, եւ փառք ես ամեն ինչի համար, արա այն ինչ որ դու ուզում ես, եւ այդ ժամանակ գալիս է հաղթությունը, եւ այդ ժամանակ գալիս է մխիթարությունը, եւ այդ ժամանակ դու տեսնում ես, որ դու մենակ ես, այն պահին, երբ որ մտածում ես դու մենակ ես, եւ այդ ժամանակ Աստված քո կողքին է սերներ։ Ընդհանրապես Աստծո խոսքն է մարդուն փոխում, մարդուն չի կարա փոխի։ Դա Քրիստոս կյանքն է փոխում սերներ։ Աղոթքի կյանք ապրենք սերներ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ամեն։ Աղոթենք։ Շնորհակալ ենք քեզ ահավիտենական Աստված։ Շնորհակալ ենք քո ողորմության համար, Տեր։ Շնորհակալ ենք քո համբերության համար։ Շնորհակալ ենք քո սիրո համար, Տեր Աստված։ Շնորհակալ ենք ամեն մի դժվարության համար, որ մեր կյանքում մեջ կա, որ առջևում սպասում է լինելու է, Տեր ջան։ Օգնիր, որ ամեն մեկս միջև վերջ հավատարիմ մնանք, Տեր, քո երեսը փնտրելով Հիսուս ջան, քեզանից առնելով, Տեր իմ Աստված, եւ բռնիր մեր ձեռքից եւ տար այն ճանապարհը, որը